են զգում։ Գիտեք, քպեականը մի արարած է, ում համար ամենաթանկ բանը այս աշխարհում իր նվաստ ուրեմն անձն է։ Եւ թեկուզ իրենց անձի անվտանգության, հետագա բարօրության, այդ տեսակետից ելնելով գուցե ինչ-որ մարդիկ նաեւ փորձեն ուրեմն ներգրավվել, հա, այս պրոցեսների մեջ։ Մենք նաեւ հիշենք, որ այսպիսի ուրեմն դրվագներ են եղել, երբ ինչ-որ մարդիկ, նույն պատգամավորներ եւ այլն, ինչ-որ կառավարության, հա, աշխատողներ ցանկացել են ուրեմն դուրս գալ եւ նրանց թույլ չի տրվել դուրս գալ, չէ՞, էլի նույն կոմպրոմատային, այո, մենք կարդում ենք լրատվությունը, անդադ ասում է։ Հիմա այնպես որ ես չգիտեմ այնտեղ ինչ խմորումներ են տեղի ունենում, բայց մենք տեսնում ենք, որ ինչ որ ձևով այսպես կազմի որոշակի փոփոխություն, բայց դա ոչ մի բան չի նշանակում։